Դատարան ուղարկված ուղեկցական գրությամբ քրեական գործի հետ միասին հարցարարում կլոր կնիքի դրոշմ կրող Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտե թիվ, փոքր դժվար ընթեռնելի է, բայց կարծես թե 786 թվանշանն է կրում քննիչի կնիքի, դրոշմը կրող և ձեռագրի ստորագրություն պարունակող ծրարը, որը պարունակում է ձեռագրի հետևյալ նշագրումը. Արմեն Մնացականյանի բնակարանում կատարված խուզարկությամբ հայտնաբերված և վերցված 45,000 ռուբլի գումարը դատարանը նախագահը ծրարի ամբողջականությունը խախտելով փակված թաքցված տեղից դրանից դուրս է բերում, կողմերը ցանկության դեպքում կարող են մոտիկից դիտարկել։ Դուրս է բերում դրանում առկա ամբողջ պարունակությունը, որը իրենից ներկայացնում է առերևույթ, քանի որ իսկությունը չեն կարող ստուգել հարգելի կողմեր, թվով 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 միավոր, 5000 ռուսալեզու է, ենթադրում եմ ռուբլի, այո, դրամներ և վերադարձնում պաշտպանական կողմին և խնդրեմ հարգելի դատական կարգադրիչ տրամադրել պարոն Երեցյան, պաշտպան, համեցեք։ Հարգելի պաշտպան, ստացաք ամբողջությամբ։ Այո։ Շատ լավ, անց